I have frequently sung Beatles, for it is the highland city of my people. I would go there and die there. Our bones are there. We are there. Դեկտեմբերի 5-ին Ստամբուլի Իստիկլալ փողոցի վրա գտնվող Բեյոգլու կինոթատրոնում տեղի ունեցավ Ստամբուլի հայ ռեժիսոր Լուսին Դինքի Սարոյան Լենդ ֆիլմի պրեմիերան, որին հաջորդելու են երկշաբաթյա ցուցադրություններ Ստամբուլի եւ մի շարք այլ քաղաքների կինոթատրոններում։ Ֆիլմի մեջ գարգմա հարցումներ կան, երբ որ ֆիլմը դիտող մարդիկ այս հարցումները սկսեցին ինքն իրենը հարցնել, այնուհետեւ այս ֆիլմը ինձ համար իր դերը բիդի գտնա։ Ֆիլմը հայտնի գրող Վիլյամ Սարոյանի 1964-ին դեպի իր ընտանիքի ծննդավայր Բիթլիս կատարած ուղևորության մասին է, որի ընթացքում նա փորձում է գտնել հայրական տունը, ճամփորդելով ամբողջ արևմտյան Հայաստանով։ Անցնելով նույն ճանապարհը, ֆիլմի հեղինակը փորձել է հասկանալ Սարոյանի վերաբերմունքն իր արմատների հանդեպ։ Սարոյան Լենդի տեքստն ամբողջությամբ կազմված է մեջբերումներով Վիլյամ Սարոյանի ստեղծագործություններից։ Սարոյանը արդեն շատ ֆիլմիկ քրագանություն ունի, երբ որ Սարոյանը գարտանք արդեն բոլոր բաները միտքին ուկագոր արդեն, բոլոր երևույթները ասեմ, գրնաս Երևագայել Սարոյանին աշխարհը իր պատմությունը, ադոր համար ուզեցի, որ անոր պատմությունները մեկը, լապայց երբ որ Բիթլիսի ճամփորդության քիրքը գարտացի, արդեն ընդհանրապես ասեցի, որ այս ճամփորդությունը մի դեպք լա, որովհետև այս ճամփորդությունը Սարոյանի գյանքին մեջ ամենեն կարևոր ճամփորդությունն է, որ ինքն ալ գսե գոր արդեն, եւ ուզեցի, որ Սարոյանը քիչմը, այսինքն ֆիլմին մեջ, այո, ասիկա Սարոյանին պատմությունն է, բայց ասիկա ասան կլասիկ օտոպորտրե մը չէ, Բոլոր հայ ասկը բներգայացնե ֆիլմի մեջ։ Սա Լուսին Դինքի առաջին ֆիլմն է, որը պատրաստվել է USAID-ի, Եվրասիա համագործակցության հիմնադրամի, Global երկխոսության ֆինանսավորմամբ Ոսկե Ծիրան կինոփառատոնի կողմից իրականացվող Հայաստան-Թուրքիա կինոպլատֆորմի շրջանակում։ Ոսկե Ծիրանեն առաջ քիչ մտահոգված էի, որ ինչ պիտի խորին Հայաստանի բնակողները, որովհետև Սարոյանը մեզ համար մեր հերոսներեն մեկն է, բայց կարծեմ լավ անցավ և գուսամ, որ ուրիշ տեղարն է Հայաստանի մեջ ֆիլմի պիտի ցուցադրվի։ Սարոյան Լենդի նկարահանումները տևել են 3 շաբաթ, իսկ համաշխարհային պրեմիերան եղել է այս տարվա ապրիլին Ստամբուլի միջազգային կինոփառատոնի ժամանակ։ Նվարդ Հովանիսյան, Գևոր Քարոյան, Ստամբուլ։